Նայիր առաջ, տես, որ Աստված քեզ համար ծրագիր ունի։ Քո ընտանիքի համար, քո ծառայության համար։ Այն կոչումը, որ դրել է քո կյանքի մեջ, անգամ նեղության մեջ էլ ունեցիր տեսիլք Աստծո ճանապարհներում, Աստծո արքայության մեջ։ Դրա համար էլ Հիսուսը ասեց, երբ որ տեսավ, որ շատերը նայում են իրանց հոգսերին, ասեց. «Եթե դուք նայեք ձեր հոգսերին, թե ինչ ուտենք, ինչ խմենք, դուք հեթանոսների նման կլինեք»։ Բայց ես ու դու, սիրելի, սովորական մարդ չենք։ Սովորական այս աշխարհի մարդ չենք։ Ես ու դու մարդ ենք, որ թեկուզ կարիք ունենք ինչ որ մի բանի էլ, բայց Հիսուսի ասելով ասում ենք. «Ես կփնտրեմ սկզբից Աստծո արքայությունը, եւ այն մնացածը կտրվի ինձ»։ Դա է այդ տեսիլքը, որ Հիսուսը տվեց։